się koneście era nas. Jest wierdzianikiem, kiedy gota, drugim kochkin habet mna. Լավ եմ արել, ծախել եմ, վաճառել եմ, մատնել եմ, ոնց ուզում ես անը դի, ով կարա ինձ բան ասի, ով կարող ասի ռուբը դու սխալ ես եղել, բշեֆը սա, աշխատում եմ մոտը, գործերն եմ անում, ծառայում եմ. Մամ, ես կզանգեմ, ամեն օր կզանգեմ, մամ, ամեն օր. Գրողից ոցնեցի, չեմ ուզում. Արմեն Նեշամին տանն է, զարմանալի է, այսօր մի քանի անգամ տուն եկավ, արագ-արագ մտավ, դուրս եկավ ու ոչինչ չասեց, տարունակ ձևի լուրջ էր. Մի անգամ էլ հանդիպեցի Արմենին, ասեցի, այդ տղա ջան, էսի չի ես այդ աժտաժի մեջ, ի՞նչ է եղել, ասում հեջ, գործերով, հա հասկացա, գործերով, բայց ի՞նչ գործերով, կարևորն է դա. Ո՞ն ասում է խոսքը. Տանը կբացատրեմ, չէ, Ալլա, հա, Հուբո, ու մասին է խոսքը, Ալլա ճան, բոլորի մասին էր, հասկացավ, թեվա որ խոսքը տենց, արի, արի հասկ, իրո, Հուբո, ես ինչի եմ կեզ հետ, ու այորը սարև, ա, հասիվ էի կեզ նիս բողվեր, ինչի եմ կեզ հետ, արի տանը կբացատրեմ, հա, չէ, Ասա, այստեղ ասա, ասա. Ալջան, այդ վերջի բաժակը չպետի խմեիր. Կարի գրողի ծոքսը սատանա. Արի, արի ալենց։ Վիկա, ես չեի ուզում, նա ինձ խմացրեց, Վիկա, ես չեի կարող, Վիկա, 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 Մամ, ես կեզանից չէի սպասում այդպիսի խոսքեր. Ինչու՞, դու սովոր ես, չէ, որ ես միշտ ճշմարտությունն եմ ասում, գիտես, ես սիրում եմ մեր ճշմարտությունը. Քո և մայրի միջև փոխշահավետ համագործակցությունը, ոչ թե հոր և որդու հարաբերություն։ Հա։ Հա։ Նույնն էլ ես կարող եմ ասել քո համար, երբ որ դու մայրի հետ լավ էիր, ուզում էիր, որ ես էլ ընդունեմ, մտերմանամ, շփվեմ, իսկ երբ որ դու մայրին իր տանը շուշոյի հետ տեսար, մեր աչքիդ դարձավ դավաճան, ու հիմա կեզ պետք չի, որ ես շպվեմ մհերի հետ, ընդհակառակը դու հիմա կուզես, որ քո կողմն անցնեմ ու ընդհանրապես կապ չունենամ մհերի հետ. Շատ վատ բաներ ես ասում։ Համ, դե կեզ եմ քաշել, ես էլ եմ սիրում մեր ճշմարտություններ։
Մարդա աստծո, ես դեմ չեմ, որ դու մհերի հետ լավ լինես։ Ես պարզապես չեմ ուզում, որ մհերն ինձնից վրեժ լուծելու համար քեզ խլի ինձնից, կտրի իմ կապը քեզ հետ։ Մամ, մհերը քեզնից վրեժ չի լուծում, ընդամենը ուզում է օգնի ինձ։ Այդ քեզ է թվում մի ամիտ։ Չէ, ինձ չի թվում, դա այդպես է։ Քիչ առաջ ասեցիր, ինչ է փոխվել, ինչ ես մտերմացել մհերի հետ։ Մամ, շատ բան է փոխվել, ու ես վերանայեցի այդ ամեն ինչը ու հասկացա։ Իսկ ինչ է փոխվել, կարող ես ասել։ Մի բան չէ, մամ, շատ բան է փոխվել։ Ասա, լսում եմ։ Են որ հիմա ես կարծում եմ, որ մհերը կապ չունի պապայի մահվան հետ։ Իսկապես։ Իսկ ինչից եզրակացրիր։ Ես դա մի անգամ չհասկացա, ինձ ժամանակ էր պետք, ու նաև կան փաստեր։ Ես հիմա կարծում եմ, որ հա, մհերը կապ չունի պապայի մահվան հետ, չնայած մհերը իրան մեղավոր ազգում։ Մհերն ասեց, որ մենք պիտի Հայկին մենակ չթողնենք նավակի մեջ։ Ես կարծում եմ, որ մհերը անմեղ է, դու այդպես չես կարծում։ Ես երկրորդը, էլ ինչ է փոխվել։ Եմ, որ ձեր ոչ մեկի պետք չէր իմ ու նանայի հարաբերությունները։ Բոլորդ ինչ-որ խորհուրդներ էիք տալիս, խրատում էիք, որ բաժանվենք, վերջ տանք մեր սիրուն, իսկ մհերը շատ ռեալ, շատ կոնկրետ առաջարկ արեց։ Այսինքն մհերը մտածում էր մեր մասին։ Դուք են վիրաբույժների նման եք, որ կտրում ու միանգամից դեն եք գցում, իսկ մհերը պահպանեց մեր սերը, փրկեց։ Ահա թե ինչն է ձեր ու մհերի տարբերությունը։ Այ, հենց սա էլ պատճառ դարձավ։